Հայաստանը վերածվել է անհույս ու անհեռանկար երկրի։ Քաղաքացիները բողոքում են պատերազմից հետո ստեղծված ծանր վիճակից, գործազրկությունից, աղքատությունից, գների օրեցօր թանկացումներից։ Սպուտնիկ Արմենիան հարցում է անցկացրել Երևանի փողոցներում պարզելու, թե ինչ կարծիք են մարդիկ ստեղծված իրավիճակի մասին։ Լուսումները բազմաթիվ են։ Պարզապես վատն այն է, որ մեր մոտ ոչ ոք չի մտածում պետականության մասին։ Ամեն մեկ իր շահը, մանավանդ ընդդիմություն կոչված է։ Ղեկավար օրգանները, ղեկավարները վարչապետ երկրի, իրանք երևի դժվար լուծում են, իրանք չեն կողմնորոշում ոնց ինչ լուծում կարելի է դուրս գալ այս վիճակից։ Ուրեմն սենց լուծում եմ ես տեսնում, չենք խոսում ոչ մի լուծման մասին, չենք մտահոգվում ենք, թե ինչ է, մտածում ենք մենակ մեր երկրի մասին։ Բոլորս միասին նստում մտածում ենք, ես ինչով կարող եմ օգնել իմ երկրին։ Ես այդ 17-16 կուսակցությանը ընդդիմություն չեմ համարում, իհարկե իրանք օգտվում են ստեղծված բարդ վիճակից, բայց դե իրանց ընդդիմությունը ասելը սխալ է, ընդդիմությունը նաև որը գաղափարական ինչ-որ տարաձայնություններ ունի, ոչ թե ինչ-որ դեմ է գործում ինչ-որ մեկին։ Ուղղակի նա հակառակ կողմն է, բայց ոչ ընդդիմություն։ Ընդդիմությունն է իս խոսքերով կարող եմ ասել, որովհետև սուսպուս նստած են, հիմա հնգած դուրս եկան ու շատ անհասկանալի է ինչ են ուզում։ Իհարկե վատ, լավ կլիներ, որ ամեն ինչ լավ լիներ, որ մենք, գիտեք, ժողովրդի տրամադրությունն էլ մի տեսակ կոտրված է, այս պատերազմից հետո մի տեսակ ժողովրդն էլ այն տրամադրության մեջ չէ, ինչ ցանկալի կլիներ, որ լիներ, բայց ինչ արած։ Ավելի շատ պատերազմ անդրադարձավ, ճիշտ ասած, ուրիշ բանի մեջ չեմ ուզում խառնվեմ։ Հեռուստատ նայելուց արդեն մարդ անկախ իրանից լարվում է։ Ես լաց եմ լում երբեմն, ոչ թե նրա համար, որ ինչ-որ մեկը ճիշտ ասում, ինչ-որ մեկը սխալ ասում, դրանից չէ, կաբլիցի։ Ես լաց եմ լում նրանից, որ այսօր որով ամեն մեկը չի նստում մտածում, ես ես ինչ եմ անում։ Երկրորդ Ղարաբաղյան պատերազմում Հայաստանի պարտությունից հետո հայ հասարակությանը երկար ժամանակ է հարկավոր ոտքի կանգնելու համար։ Այս գործընթաց արագացնելու համար հայաստանի քաղաքացիները պետք է ձգտեն կայունություն ու խաղաղություն հաստատեն տարածաշրջանում եւ հրաժարվեն նացիստական քաղաքականությունից ու ռևանշիզմից։ Այսօր դալավ են գիտակցում նաեւ երկրի բնակիչները։